Գիտենք, որ վերջերս դուրս եկավ հայկական առաջին պլանշետ համակարգիչը Armtab-ը, բոլորս էլ լսել ենք դրա մասին։ Պատկերացրեք, որ այդ ամեն ինչից ոգևորվել են նաև ուրիշ հայեր եւ իրենց տարբերակներն են ստեղծել պլանշետային համակարգիչների եւ այդպիսի մի դրվակ պատկերացրեք, որ մեկը եկել է իր նորությունով։ Դիմավորեք Վաչեին եւ Գորին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք եք այդ բանը նոր այդ gadget-ները բան անում, approve անում, հա։ Հա, մենք ենք լիցենզաները մենք ենք տալի բանը։ Հա, այս նոր սարքերի բանը Schengen-ը դուք եք խփում, իհ խոսքով, հա։ Հա, լավ է, մենք ենք։ Ուրեմն մենք ստեղծել ենք առաջի հայկական tablet-ը եւ ուզում ենք ներկայացնենք, այո, պլանշետը։ Երբ է, բայց վերջերս առաջին հայկական պլանշետ եղավ Armtab-ը, որը ներկայացրեց հենց ինքը վարչապետը։ Չէ, դե Armtab-ը ուղղակի մեզանից առաջ ընկան, պրոստը մեր ընկերներից մեկին երեխա էր ծնվել, դրա համար չկարացանք մենք վախտին հանենք, բայց դե մերն է իրոք առաջինն է, էլի, ասենք առաջ կոնկուրենտը չի մեզի Armtab-ը։ Ուրեմն ներկայացնում եմ։ Լուրջ պատճառը, հա, ներկայացնում։ Ներկայացնում եմ, ուշադրություն The Hi-Ped. Hi-Ped. Էսա մեր ապրանքն է, ուրեմն ասեմ իր առանձնահատկությունները, ինքը աշխատում է մատով, մատով։ Այո, հա, էս է մատը, խնդրեմ։ Էս մատով։ Մատով ասեմ, որ էս մատը ավելի շուտ ենք հորինել։ Սկզբից մատն ենք հորինել, հետո iPad-ը։ Հասկանալի է։ Իսկ կարող եք գուշակել իր լոգոն իր ձևը։ Դե եթե օրիգինալը կծած խնձորեն, երևի ձերը կծած ծիրան։ Բաշխովի դեղց։ Իրանցը կծածա, մերը պճղածա, էլի։ Հաշկանալի է։ Մի խոսքով, հեսա ասեմ, ուրեմն իր ներկայացնեմ նախ առաջինը, իր էկրանը արդեն ճակած, հա, որ ընգնի սրտի դարձ չլնի, ենք մտածում ենք։ Շատ լավ։ Այո։ Արդեն լավ։ Հետո ուրեմն ոնց է ինքը անլակելնում, ես ցույց տամ, ուրեմն կա չէ որ ես զամոկ ասեմ, սխմած պահում ես կողպեքը ինքը անլակալում։ Էս էլա կողպեք, բայց այտեն շի, ուրեմն ես տակը ուշադրություն դարձրեք, պոլի շոր կա, քաշում ես տակը բանալին է, հանում ես ու բացում ես։ Հայեցի է, էլի հայպեդա։ Այն սարքելնես որ update անենք։ Բանալի թողենք նաև հարևանի պլանշետի մեջ։ Այո, հարևանի պլանշետից կարաս ուզես բացես, ճիշտ է, հիմա անցնենք խաղերին, հա, բացեցինք խաղերը, ուրեմն բոլորս գիտենք Angry Birds խաղը, որ ցած տերով սենց կրակում ես ու գնում ես տունը քանդում ես։ Մենք ուրեմն մտածել ենք Angry Zonkach խաղը, ռագատկով Zonkach-ին կծում ես, մտմատուն ու տունը ներսից է քանդում, ջոկին։ Այո։ Շատ հայկական խաղ, բլոտ, բլոտը, բայց դեմից պետք է սաղ կալոդը հերթով թեքես, որտեվ վեցերը հանաշ չի, էլի, պետք է գտնես, հանես։ Հայկական։ Նա, հա, Նարդին շատ հայեցի, շատ հայեցի։ Նարդու հայեցին ո՞րն է։ Մի հատ քարը կորածը տեղը ջերմուկի կրիշկայա։ Ահա։ Ու ասենք էտ է, էլի, բանը։ Իսկ ասենք ամենահայտնի խաղերից Candy Crush-ը տարածված ո՞ն է։ Այո, Candy Crush-ը ունենք հայաֆիկացրած։ Երևի Grand Candy Crush-ը։ Չէ, փախլավա քրաշա գոշը։ Տես լոխում ու բանով անում ես, վերջում մատերդ լպստում ես շիրոտ։ Հասկացա, իսկ ուրիշ ասենք ինչ խաղեր կան։ Ուրիշ բանը կա, շատ պոպուլյար դարձած են հողամաս ֆերմա, որ բան են աճացնում, չէ՞, այս ծառը բան կով են բանում։ Եկեք ուշակեմ, հայկականը բաղճական ቦստան։ Այո, այ ቦստանը դու կռահեցիք, ուրեմն սենց է, գնում ես հարևանի բաղճից խնդրում ես շրլանգը ջրես, կնոպկով ջու, էլի, բերում ես, ջրում ես, այն որ մի քիչ զիկը սպամ կռանտից փոգվում է, շատ են գայթ մտելի մծան մես ջրում ես, հետո մեկ է կարկուտը գալիս է գրս սաղ քանդում է, կնոպկենը չի աշխատում, սխմում ես կարկուտը, ծիրը չի աշխատում, շատ հայաֆիկացրած է, էլի, լրիվ մեկին մեկ արած է, հետո ինչ բերք մնացել է, տանում ես, հանձնում ես, պարզվում է այդ օլիգարխ ավելի էժանով ուրիշ երկրից բերել է, դու տել ես տուժվում, լրիվ հայկական խաղ է սա, դաշը մեր ծրագրավոր նյուրոգները չեն կարում հաղթեն այս խաղը, այ տենց արած Python. Մեր ծրագրավորողները չեն կարում, զարմանում է մեր գյուղացիները ոնց են սրա իսկականը հաղթում ես 10 տարի։ Հասկացա, բայց այդ խաղի լոգիկան ո՞րն է, վերջը ի՞նչ է լինում։ Դե այդ խաղը, խաղի վերջը սկսում է ուրիշ խաղ։ Ինչ խաղ։
Այ խոպանը։ Էդի կերվում ես ու սկսում այ խոպանը մի անգամ։ Լավ ես կան խաղ, որ մեջը կա, բայց հիշողությունը։ Հիշողությունը նորմալ է 16 գիգա, բայց տարիքի հետ կորցնում է, էլի ինքը իր հիշողությունը, տարիքով պետք է մեղրաջուր ափլոդ անես, որ ինքը բանանի, հա, հա։ Հասկանալի է, լավ։ Ուրեմն բանը, ուրիշ խաղեր գոնկեք, նորմալ գոնկեք, հա։ Երևի գազել կամ երասի, իր գնա կարտոնը։ Նորմալ է Ferrari-ա բան, բայց որ հենց ավարիա էս տալի շամշանը գալիս սկսում է նկարել, այդ էլ է հայաֆիկացրած։ Շատ տարբերակ է, հա։ Իսկ ուրիշ ասենք օրինակ Shazam կա, չէ, iPad-ների համար, որ երկը լսում ու ասում է երկը։ Այո, Shazam-ը դեմ այդ խնդիր ուներ, մեր հայկական կլկլոցները ինքը չէր recognize անում, դրա համար մենք ստեղծել ենք Shazizը։ Ինքը դաժ ասենք ցույց է տալի, որ ռեստորանում է կոնկրետ այդ երկի չէ, այդ պահին մկրտվում, էլի։ Լավ ասենք իս զարմացնող ինչ application։ Զարմացնող կա բանը, որ կարաս տելևիզորի ալիքները փոխես, տնեցիք զարմանան։ Երևի սենց վերցնում ես, գնում ես տելևիզորի կնոպկիկը, սենց։ Չէ, հերվից սենց փոխում ես, տնեցիք զարմանում են, ուղղակի պետք է ուշադիր լինես, հետևի պահած ֆուլտը չտենան, էլի, որ այսպես փոխում ես, էլի։ Շատ հետաքրքիր։ Իրա զարյատկեն էլ ասեմ, որ նորմալ ինքը պահում է, որովհետև բան չէ, զարյատկով չի հոսանքի չես միանում։ Սենց վժ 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 են ֆանարիկները հիշում եք, այսպես վժ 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 այտենց արած, ուժեղ է ստանում, լուսը շատանում է, brightness-ը տենց էս կառավարում։ Շատ հայկական։ Լավ է, սպորտային խաղեր կա՞ մեջ։ Սպորտային կա, մեր հպարտությունն է, մեր ծրագրավորական խմբի, մեր հպարտությունը տենիսը, հեսա, սեղանի տենիսը, հեսա ուշադրություն բացեմ, այդ ցուս տամ ձեզ։ Ահա, ահա։ Այսպես բացում ես ուսեն ժոգի։ Բավո, շատ հետաքրքիր։ Լավ, իսկ սրա գովազդը ո՞նց է պատրաստվում։ Սրա գովազդը ճիշտ ասած բան է, կարի ուզում ենք լավ գովազդ անենք, դիմեցինք Հայկոյին ու Մկոյին, ուղղակի իրանք թանկ ուզեցին, դրա համար երևի էլի վարչապետը կանի։ Շատ լավ, մենք ուզում ենք սրանից։